Ապրիլի 19-ն է, նորից անակնկալ ունենք։ Ալեքս, արի տես ինչ են բերել։ Շուտ արա։ Պրծի, մեզ սպասող կա։ Ես իմ, դու արի տես։ Պրծի, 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 պրծի։ Պրծի, շուտ արա, հա։ Տենաս ինչ են բերել, գիտես։ Դե արի։ Ահա։ Տենց պահենք։ Այ դուք շատ ապրեք, որ այսօր եկաք։ Իմ տղեն անհամբեր սպասում։ Դե վեր կալ։ Կարաս տանես, թե ես դեմ տանի։ Օ, ես ես ծանր։ Ծանր ա։ Փորձի։ Ահա։ Չեմ կարող։ Չես կարող, ցած դի ես տանեմ, լավ։ Ահա։ Սպասի, կա։ Օպալա, արի։ Երևում եմ ես, մենք նկարում ենք, թե ուղղակի պահել ես։ Չէ, երևում ես։ Երևում է։ Հա։ Դե արի։ Դանակ պետք չի։ Արի, Ասից սպասիր կովեր։ Հա, լավ սպասիր կովեր։ Դե արի։ Նենց պահի, որ երևա նորմալ։ Ահա։ Սպասի։ Օպա։ Ուրախ ես։ Հա։ Շատ ուրախ ես։ Շատ ուրախ եմ։ Սպասի, ուղղենք նոր։ Այս ոնց բացեմ։ Սպասի։ Հա։ Շատ ես ուրախ։ Շատ եմ ուրախ, սպասիր կայց։ Բացեք, սկսեմ։ Ես էլ եմ ուրախ, գիտես, սպասի։ Դանակը ոնց բացեք։ Սպասի։ Սիրելիներս, բարի լույս, բարի կեսօրն անց։ Այսօր, ուրեմն, ապրիլի 19-ն է, նախատոնական վլոգ եմ ես պատրաստում։ Սկսեմ։ Սպասի։ Ու ընթացքում, մի րոպե բալա։ Ու ընթացքում գիտենք, որ ծանրոց ա գալու, օպա, մի րոպե։ Փաստորեն ես գիտեի, որ Կամաց։ Ստեղ տեղը ճիշտ դնեմ, որ մի րոպե։ Այս գրածախ է։ Սպաս։ Ահա։ Ահա, այս Արի գրածախ։ կարդանք։ Սպասի, բայց ինտերնետը չլսի, մի րոպե։ Ահա, ստեղ մենք նախատոնական վլոգ էինք նկարահանում։ Ալեքսի հետ կարդացինք ինչ կա գրած։ Էս նոր բան ա, նոր պիտակ ա, չկար առաջ սենց բան։ Արի, պարոն։ Հա։ Էս կողմից արի, որ երևաս։ Ու հիմի, կտրի։ Հիմի իմ տղեն, ահա, ուզում ա բացի, երեխեք Այ, ջան, էս չի։ նենց վազամռած, որ Նենց էլ են կպցրել, է։ Մի քիչ դու բացի մինչև ես խոսամ, էն մի դանակը բեր, ես սրանից վախենում։ Մի վախեցի։ Որ է մի դանակը։ Այդ եկավ ու բաց։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այնպես չի, որ տեղեկացված չենք, լավ էլ գիտենք, որ ծանրոց ա գալու, ըստեղից էլ նվերներ էլ ունենք բաժանելու, գիտեմ, որ Ալեքսը սրտատրոփ սպասում էր իր զատկի ճուտիկին, հա, ինչ կար պասիքի մեջ, գիտես դու։ Տեսակնա։ Վայ, Ու սպասի, կարաս սպասես։ Մինչև ծանրոց բացելը, սիրելի հետևորդներ, ասեմ, որ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր սիրում են մեզ, գնահատում են մեզ, նվիրում են մեզ, նվերը իմ երեխու ուրախությունն ա, նվերը ցանկացածիս ուրախությունն ա։ Շնորհակալություն։ Հա, ես քեզ ասել եմ ոչ մեկի անուն։ Չէ, դու տեսար, հի Սպասի, շնորհակալություն։ ապրես։ Ասում ա, մամա, ես էս ինչքան ուրախ եմ, այնտեղ գնացինք, մի երկու մաքրելու կադր կար, մաքրեցինք ու հիմա, սիրելի հետևորդներ ջան, բացում ենք, գիտեք, առաջինը չի, գիտեմ, որ մեջին թելեր կա ու Ալեքսը սրտով ճուտիկ ա ուզել, ավանդույթին համաձայն, պայուսակ, Ալեքսից ճուտիկը։ Վայ! Վայ, գիրքը, տետր ա։ Տետր ա։ Հա, ճուտիկով դաժե։ Ճուտիկով դաժե։ Հələ սպասի, ես էլ հանեմ, հա? Սպասի։ Սպասի։ Ես էլ գիտեի, սենց տետրով ճուտիկը։ Այ, տես ինչ լավ, Էդի մեջ պիտի մենք, էդի մեջ պիտի մենք գրենք։ Էդ գիտես ոնց։ Հետո։ Հիմա ես եմ Մի րոպե։ Հա, դու սկսի։ Թելեր ունենք, որ պիտի նվիրեմ։ Նարինե ջան, անձնականով ինձ կգտնես, կզրուցեմ, կասեմ, կխոսենք։ Նարինե ջան, շնորհակալություն։ Ալեքս ջան, այդ Նարինեն չի, խելոք, դու, ես քեզ ասել եմ, հա։ Քո շնորհակալությունը դու սիրուն ասա, հա, Բա շնորհակալություն անչափ գոհ եմ ձեզանից։ Պաչիկ մաչիկ չկա։ Շնորհակալություն։ Նարինե ջան, անձնականով գտիր ինձ, գիտես, մենք շփվում ենք իրար հետ, քո համար անակնկալ էր, հանի Ալեքս։ Տենանք ինչ։ Կարող ես հիմա։ Կարող ա։ Երևի հա։ Ոխ, երեխեք, այսինքն, սպասի, Ալեքս ջան, հերթը։ Հա, ես հասկացա։ Բա Վիկային էլ չտեր էլ նի նվեր տետր, Ալեքս։ Հա, բայց կարող ա։ Լավ, կհարցնենք։ Անգամ մարդը այնքան բարի ու կամեցող ա, որ ասավ, Անահիտ ջան, մի տես, ստեղ էլ բրիլոկով տետր ա։ Հա, այդ բրիլոկով տետր ա։ Սենց։ Ասավ, որ Ալեքսի հետ մի աղջիկ կար, իր անունը չեմ հիշում, ինքը վիդեոներում տեսել եմ ես իրան, շատ հավանել եմ, շատ դաստիարակված, շատ զուսպ, շատ շնորհքով։ Ես միանգամից ասեցի, դե էլով, Վիկան ասավ, մի նվեր իրան կուղարկեմ, Ռիմա տատիկիս էր նվեր ուղարկելու, բայց ասավ, այս անգամ դեռ չէ։ Ասում ա, էն էլ ինքն էր առաջարկել, այնքան էլ սիրուն ու գրագետ ձևով էր առաջարկել անձնականով, ասում ա, Նայիտ, ես տեսնում եմ, այդ կինը էլ փառք Աստծո, ամեն ինչ ունի, ամեն ինչի մեջ կա, բայց իրան հարցրու ինչ կուզի, ես նույն SMS-ը միացրի, Ռիմա տատս լսեց ու հավեսով ձևով պատասխանեց։ Հետո մենք էլի զրույց ունեցանք, իհարկե, առանց Ռիմա տատիկի, էս մի երկու օրներ, ու բանա, ասում ա, Նայիտ, չեմ ուզում էլի սենց ինչ որ թե նենց մի բան վերցնեմ ու ուղարկեմ, իմ աչքս, ասում ա, այդքան տեղը նենց նման ենք իրար, ասում ա, պետք ա աչքս սիրի, աչքս ուտի, որ ուղարկեմ։ Էնպես որ մեկ էլ գիտեի, որ այս ծանրոցում պետք ա լինի թել, ասավ, կուզես կօգտագործես, կուզես կնվիրես։ Ես ասեցի, մի լավ աղջիկ կա, ով ինձ գլխակապեր էր նվիրել, կարելի ա իրան էլ նվեր հանել, բաժին հանել։ Ինքն ասեց, Ազիզ ջան, ես տալիս եմ քեզ, այնպես չի, որ իրանք կամ հասարակ թելեր են, կամ օգտագործած թելեր են։ Ես, ասավ, նպատակով գնել եմ, նույնիսկ եթե նվերս հերիքի կգործեմ էլ, բայց մեղքս ինչ թաքցնեմ, այս պահին ես դրան պատրաստ չեմ, սիրելի հետևորդներ, բարեկամներ, հարազատներ ջան, այս սուրբ օրվա նախօրեին թող բոլորիդ ընտանիքում այսենց սրտի թրթիռ լինի, այսենց հավեսով զգացմունք լինի։ Առավոտը ուրեմն ախպերս որ զանգել էր, Ալեքսը դեռ հեռվից էր էլի, ձայնը չէր տարբերում, ես ստեղ էի, որ ախպերս զանգեց, մամա, մամա, ասում ա, պասիլք է, նա եկել, ու վազելով գալիս ա, վայ քեռի ջան, դու ես, ասում եմ, հա, ախպորս վրա վայ չանես, սենց էլի, եկեք քանդենք, ես մի հոգին չի դիմանում, բայց տեսեք ինչքան ճաշակով, սպասի Ալեքս, խնդրում եմ, ինչքան, ու էս կոմարի, որ դու երևաս, այսքան նկարում ես, դու պետք ա կամանց օպերատոր դառնաս, դու պետք ա նենց անես, որ ես ու դու ու մեր գործողությունը հեռախոսում պարզ երևա։ Հա։ Հիմի տես երևում ենք հեռախոսում։ Հա, երևում ենք։ Всё, սիրուն տղա ունեմ աշխարհը չունի։ Երեխեք ջան, այ սենց տետր ա, սպասի, հերթով սիրուն ցույց ենք տալիս։ Էս մեկի, հավես էս եք, հավես մեկի։ Իմ մեծ հալով։ Չէ, ոնց որ ճուտիկ ա, բանտիկով։ Հլուստեն նայեք, աչոները, ռոզովի թուշոները, կես կատակ, էսքան տեղը ես էլ մանկացա։ Էս էլ թևերն ա, էս էլ թևերն ա։ Հայ, ճուտիկով ա։ Մեջն էլ հայոց ա։ Մի խոսքով։ Հայոց տետուրն ա։ Էս, սիրելի հետևորդներ ջան, էս Ալեքս սպասի։ Չենք վրազում, մեր առաջին ա, բացելու ենք, չէ՞։ Առաջին անգամը չի, եղեք։ Սպորտային շալվար, ապրի բալեքը, սիրունը, սրտիկս, հետևը գրպանով, ահա այս խոսքից վրա է վարպետներն եկան, սենց տակը ռեզինով, ընտիրություն, որակը, բա որակը, ես հիմա կարիք չկա ասելու։ Երբ որ ես այս ծանրոցը ստանում եմ, դե Մանուշակիս հետ որ շփվում ենք, ասում ենք, խոսում ենք, մեկ-մեկ ցույց եմ տալիս, բան, ասում է, նայ, գիտես, որ այդ կինը քեզ նվիրում է ամենալավ բաները, ասում եմ, ես հասկացել եմ, ես գիտեմ իր համար տեսակը։ Հանի։ Այս քեզ համար ա։ Իմ համար հետն է սպիտակ, սպիտակ, վայ, սպասի էլի, Ալեքս։ Հա, կյանքս։ Դե սպասի։ Երեխեք, դրիչ հետ վերջ թևերով։ Ոխ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոխ։ Ուխ, ինչ սիրուն է։ Սիրուն ա, ասի։ Հա։ Մամ, իսկ սա Սպասի, Ալեքս։ Ու, ես Էս։ Էս գիտես ինչ ա։ Էս է թելը։ Էս թելը։ Սպասի, Ալեքս, ալա։ Դու հանի, ես հետո կհանեմ։ Էս էլ ա թել, սպասի։ Դե ես տոպրակի մեջ դնենք թելերը։ Դիրերը ինչ կա։ Թելագույները։ Նայեք, ինչ սիրուն թելերը։ Էդ պիտի բան գործես, գիտես ինչ պիտի գործես։ Էս սենց ա։ Մի րոպե։ Էս էլ էս թելի ա։ Այ։ Ոյ։ Էս տակը թելերը։ Արից թող սա սենց մնա։ Դու այդ շորերը հանի, հա, բանը։ Ես սա հանեմ, իսկ սա Էս մեկ ինչ ա։ ա, սպասի։ Էս Ալեքսին։ Մամա, էս թել ես չգիտեի ինչ լավ բան կուղարկեին։ Նայ։ Վայ, ես ունիմ հումորը։ Գիտես։ Նայ, նայք։ Շատ լավն ա։ Շնորհակալություն։ Հա, սրտիկս։ Հələ սպասի։ Սպասի, Ալեքս, մի քանի։ Վայ, վայ, էս ինչ ա, չեմ հավատում, վայ, Տեր Աստված։ Հանի, տես, էս ինչ ա։ Նայ։ Վայ։ Էս է, էս ա։ Սիրելիներ ջան, դե դու քանդելը ոնց ես, չէ՞, Ես սիրուն։ չէի քանդել, Մանուշակն ա դել։ Ես չէի քանդել։ Այս ուղարկողը Մանուշակը, չէ, Ալեքս, հանի ինչի ես դու Մանուշակին հիշում ես նեղ պահին, խեղճի հետևից ընկնեմ։ Այդ ես։ Թող, Ալեքս։ Վայ, էդ էլ գիտես ինչ։ Ալեքս ջան, թող։ Հա, կյանքս։ Էս քեզ կեպի, հլադիր գլխիդ։ Էդ է կոնֆետ։ Էս կոնֆետները, էսա դու կհանես։ Կոնֆետները իհարկե ես կհանեմ։ Էս շուղերա։ Սպասեք։ Վախ, այս շա, օ, Էս շալվարներ իմ համար։ Աստված ջան, էս ինչ լավն ա։ Իսկ որ Ալեքսը չուներ էլ, էս սեզոնի շալվար, որ ճիշտն ասեմ, չուներ։ Հա, էդ է գիտես Շատ էդ ինչ լավն ա։ ա։ Հələ սպասի, էս Հանի, Վիկայի, բացի։ էս բանն ա։ Հələ այս հանեմ։ Էս Ճուտիկ Վիկայի։ ես տալու Վիկային, հա։ Հա։ Էս են որ սենց թափ ա տալիս, լույս ա տալիս, ողջ էստեղ երեխեք։ Հələ։ Էդ քոքովի ա երևի գնացովի, հա։ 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 Տեսա՞ր։ Հա։ Էս է ճուտիկ։ Հա, սրտիկս։ Էս սրանք են ոնց է։ Հա, տենց են, տենց գցում։ Հա, Մամա։ տեսեք, լույս ա տալիս։ Մամա, հələ Էս սպասի, հա։ ռոզմին կտաս Վիկային, ասես։ Անպայման։ Վայ, մի հատ է բրյոկ։ Աշխարհն աշխարհով, դու քու բրիլոկներով, տղա ջան։ Հա, աշխարհով, աշխարհներով։ Այստեղ քաղցր, քաղցր օրերը մնա, քու երեխեքը, Վայ, մի հատ է կրքով բրիլոկ։ Աստվածաշնչով, խաչով։ Մամ, իսկ սա ինչ է։ Կան մի հատ Սպասի, չբացես, Դա վերակարդել, տես ինչ է։ Էս ինչ է։ Դա սեպոչ չի։ Մթամ մաման գիտի, որ անգլերեն մի հատ էլ կարդա։ Էս ինչ է։ Չգիտեմ։ Վայ, էս է գիտես ինչ է։ Էս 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 քաղցր բան է։ Էս էլ է քաղցր։ Մի վայրկյան։ Դա տենամ կեպիկ լավն է։ Հա, իրոք։ Հա, շատ լավն է։ Սա ինչ է, էս Թող դրանք, դրանք շուղեր են։ Հա, ոչ ճիշտ է։ Էս էլի քաղցր։ Վախ, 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 վախ։ Իմ կրեմը շատ-շատ եք հարցնում, խնդրեմ։ Պահեմ, նայեք։ Սրա տուփը ոնց որ մի քիչ ուրիշ է, ժողովուրդ։ Մամ, զանգում եմ, մի հատ հրա գնամ բերեմ։ Չպատասխան ես, ընդամենը բեր։ Էս սենց կոնֆետ։ Բաղնիքը։ Ծամոն։ Բաղնիքը։ Էս էլ ա երևի, թե ծամոն, հա։ Էս նորից լցնենք ստեղ, սիրելիներ ջան։ Հետաքրքիր է շատ։ Հենց Զատկի նախօրեին։ Էս որը կուզես կհանես կուտես, Ալեքս։ Մամ, հրա էս մեկը։ Դա տուր տենամ, ով էր էլ։ Չգիտեմ։ Հրա պատասխան։ Մի րոպե բալը։ Կյանքը սա անցյալ կողը։ Շատ-շատ։ Ով էր, որ։ Եսի։ Էս էլ ես։ Էս էլ ունես բրիլոկ։ Ա։ Ալո։ Ազիզ, նկարում էի, եկեք, ձեզ նվեր կա։ Վիկան չի գալի։ Հա։ Հա, դե ալ։ Լավ։ Մամ, Վիկան չի գալի։ Ասավ կգա։ Էս, էսպես, սիրելիներ ջան։ Կարող է։ Օ, այս սրա մասին ես գիտեի, բայց չգիտեի, որ հմի գալու թե չէ։ Սիրելի հետևորդներ ջան։ Այս թուղթիկները շատ Էս կոմարի, որ երևաց։ Այստեղ էլ ինչ մնաց։ Խառնվեց մի տեսակ խառնը։ Էս կոմարի։ Վախ, պահլա սրա գույնին տեսեք էլի։ Կարաք մի հատ սրա գույնը նայել։ Ձևը, ընտիր, որակը, ստե նայեք։ Տակերը սենց քաշովի, ընտիր, խոսքերն ավելորդ է։ Էս էլ, էս, էլի լավ ա, դու լսեցի, որ մեզ զանգում են, էս թելեր, թող այդ թելերը, թող ասի, ջան։ Էս մայը չկա, եղեք, ամեն անգամ ես առաջինը Աստծուն փառք եմ տալիս, որ չգիտեմ, ամեն ինչի մեջ այն որ Աստծու հովանավորությունը կա, այդ հաստատ է, դա քննարկել չի կարելի, որովհետև ես վստահ եմ, որ այդ է, ստեղ սենց թելեր կա, սենց թելեր կա, էս ինչ ա, սա էլի տոպրակ, հա, էս էլ սենց թռչուններով ու նռով սիրուն տոպրակ։ Շատ սիրուն։ Այստեղ էս պետք է փոխանցենք։ Սա էլ ա փոխանցել ուզում։ Էս շուղերն ա, հա, գիտի, հա, մի ժամանակ էս շուղերով այնքան եմ ժիլետներ գործել, ովքեր ինձ ճանաչում են դեռ շատ շուտվանից կփաստեն էդ, այստեղ սենց թելեր ա։ Էս էլ ա սենց թելեր։ Սպասի, Ալեքս, մի խաղի։ Այստեղ սենց թել ա։ Էլի նույն թելերն ա, այստեղ շուղերն ա, ամեն թել դե իր համարի շուղը ունի, այդ գործողները լավ կհասկանան, սիրելի հետևորդներ ջան։ Մի խոսքով, այստեղ էլ այ սենց թելեր ա, պատկերացնում եք մարդը ինչքան լավ սիրտ ունի, չէ՞։ Ասում ա, նայ, եթե քեզ պետք ա, պետք, եթե չէ, տուր նրան, ով դրա պետքությունը ունի։ Ու ես գիտեմ, որ իմ հետևորդների մեջ Նարինը գլխակապեր ա գործում, ժամանակին ինձ նվիրել ա, դրան զուգահեռ հարևանի տատիկ ունեմ, ուզում եմ իրան նվիրած լինեմ պարտադիր, էսա կկանչեմ, կասեմ, արի տես, որն ես հավանում, որից ես հավանում, վերցրու, քեզ լինի նվեր։ Դրանից հետո կհիշեք իմ մորքուրի աղջկան, այս վերջում ասում էիք, որ բանա, չկա էլ իր էջը, չի վերականգնվելու իր էջը, չէ, ինքը նախընտրեց մնա երեխաների մամա, չհայտնվի օնլայն հարթակում, բայց իրան էլ ուզում եմ նվեր արած լինեմ իմ հարևան տատիկի։ Այստեղ խոսքս կիսատ մնաց, հեռախոսս բառախլիտ ա անում։ Մի խոսքով, թելերս ուզում եմ նվիրած լինեմ, լավ ասի չէ, թելերս, ով ուղարկի, ով ասի թելերս։ Ուզում եմ նվիրած լինեմ իմ հարևանուհի տատիկին, իմ քույրիկին, մեկ էլ իմ հետևորդուհիներից Նարինեին, որովհետև ստեղ են, չէ, ասում կյանքը բումերանգ ա, տեսեք, մարդը ի սրտե բաց, մաքուր սրտով ինձ ուղարկեց գլխակապ, մեկի տեղը երկու հատ, առանց ոչ մի բանի ակնկալիքի, ձայների համարներով, որովհետև գիտեք, ռեմոնտ ա գնում մեր տանը, ես էլ իրանց եմ նվիրելու։ Մի խոսքով, սիրելիներ ջան, շատ, շատ, շատ ուրախացա, գույնը գույնի հետ, ժողովուրդ, ասում եք էլի, ուրիշ օտար, անծանոթ մի կին ուղարկում ա մեր համար հերիք չի, գույնը գույնի հետ, ասենք թե համադրում ա, մտածում ա իմ մասին, իմ բարեկամ Ռիմա տատիկին մի հետաքրքիր բանով, իմ երեխի ընկերների մասին, ինչքան մարդասեր մարդիկ շատ-շատ կան, չէ՞, ասեք, որ այդպես ա, ասեք, որ երանի շատերս օրինակ վերցնենք այս մարդուց ու մարդասեր լինենք ու շատ սեր տանք մեկս մյուսին։ Այստեղ էլ այս ձևի բրիլոկ ա, էլի Ալեքսի անհատնելի բրիլոկներն են, որը որ ոչ վերջ ունի, ոչ սկիզբ, չգիտեմ, շալվարները մեկը մեկից լավ ա, կարևորը պետքական, այս սեզոնի չուներ Ալեքսս ու փառք Աստծու, կկարողանայի գնեմ, ճիշտ ա, ոչ մի անգամից երեքն ու չորսը, բայց կգնեի այս որակը դժվար թե, որովհետև բոլորն էլ գիտեն և ապրանքի որակը, և տեսակը, և կարևորը մարդու սրտի ցանկությունը։ Ահա, սիրելիներ ջան, նայեք, էս էլ իմն էր։ Չեմ ուզում հագնեմ, վաղը Զատկին կհագնեմ։ Սրանք էլ իրար հետ ա համադրել, ասում եք էլի, ոնց չգոհանամ ես էս մարդուց։ Էդ էլ իմ համար ա, մամա։ Հա, սրտիկս, իհարկե քո համար ա։ Ոնց չասեմ, շնորհակալ եմ, ապրես, Աստված մեկդ հազար անի, մեր հայերս մեկս մեկից շատ սիրենք, մեկս մեկից նվիրվենք, մեկս մեկից նվիրենք, մեկս մեկով ուրախանանք, չքննադատենք, իրար միս չուտենք բառի ուղիղ իմաստով։ Էս էլ իմ կրեմն ա, արդեն ասեցի, այդ գցի այդ աղբը, ասից չէ։ Ստեղ մնաց բացելու, գլուխս նենց ա ցավում, չի ենթարկվում ինձ։ Այս ա, ինձ ուղարկել ա նաև իմ քույր Մանուշակը։ Ստեղ էր աղբը, բալա։ Հա։ Հրե։ Էս էլ ինքն ա ուղարկել։ Ստե նայեք։ Օ։ Օй, մամա ջան, ես որ հիշում եմ, սրանց հագնելու եմ, չէ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այս ընթացքում Վիկայիս մաման եկավ, նախորդ անգամ ես Վիկայի հանդեպ մեծ սխալ եմ գործել, իրա նվերը քանի փայ-փայ արել, այս անգամ էս Վիկային, Ալեքս, չէ, մի հատ էլ կոնֆետ դիր, որը կդնես։ Այ էս։ Դե դիր սրա մեջ, էլ ինչ կդնես Վիկային։ Որ Դու որն ա սիրտդ քաշում, նայել դի։ Այս ա։ Դա, դա էլ դի։ Դի։ Ահա։ Էս անգամ ու էս սիրուն տետերը։ Էսքանը մեր գեղեցկուհուն։ Էս ա ո՞ց է։ Ահա, ստեղ կարողացանք էդ լավ էր։ Վիկայի նվերը ճանապարհեցինք։ Հիմա էլ դրա հետևից չընկնենք, ոնց այն մի տետրը չեղավ, են չեղավ, են չեղավ։ Երեխեք են, որը ոնց ուզեցին, նենց էլ արին, այդ իրանց գործն ա, ուրիշ ոչ մեկի, մեկ էլ ուղարկողի։ Ահա, ստեղ էս մնաց Ալեքսին, ինքն իր քաղցրներից որն ուզեց, ինչ չափով ուզեց, տվեց։ Էստեղ տոպրակ էր սա, սկզբից չպատկերացրեցի ինչ էր, հետո որ ուշադրացա, հեսա պիտակի վրա ինքը ցույց ա տալիս, էս տոպրակներն ա, էս էլ կապիչները, շատ հավեսով ու լավ բան էր, խոսքի օրինակ, մեջը քաղցր դնես ու նվեր տաս, ու ես դա կանեմ էլ, արդեն առաջինը բացեցինք, արեցինք, դեռ շարունակական կլինի, էլի կանեմ։ Այստեղ ինչ եմ ուզում ասեմ, երեխեք, մարդու մարդասիրության մասին, հոգատարության մասին, կամեցողության մասին, նմանատիպ զուգագուլպաներ ինձ իմ Աննան էլ էր ուղարկել, բոլորից էլ շատ շնորհակալ ու շատ, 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 շատ չափից շատ գոհ ու շնորհակալ եմ, ինչ ասեմ, ամեն անգամ սենց նվերներ ստանալուց մի այլ կարգի ոգեշնչվում եմ, մի այլ կարգի Աստծուն շնորհակալություն եմ հայտնում, մի այլ կարգի զգում եմ, որ այո, սերը ինքը համ բառն ա լավ, համ միտքն ա լավ, համ արտահայտելն ա հաճելի ձևով արտահայտվում, համ էլ տարածելն էլ ա շատ հաճելի։ Եկեք մենք բոլորս միասին սեր տանք, սեր տարածենք ու թող սեր սփռվի համայն մեր հայության ու աշխարհի վրա, որովհետև լրիվ մի օտար կին, լրիվ անծանոթ կին, տեսեք, կամենմա իմ երեխուն հերիք չի, իմ երեխու դասընկերուհուն էլ ա կամենում, փառք Աստծու, այդ երեխեն ապրում ա ըստ պահանջի, ինչ ուզում ա, ոնց ուզում ա, բայց եկեք համաձայնեք, որ թեկուզ մի հատ քաղցր կոնֆետն էլ, որ նվիրում ենք, ոնց ասեմ, հաճելի ա էլի, մարդը իրան գնահատված ա զգում, նկատված ա զգում, չգիտեմ, ես որ ես եմ, ես այդպես եմ մտածում։ Հիմա մի տեսակ համ շատ ցրտեց, տեսնում եք, որ սա էլ հագամ, համ ուզում եմ արկղս տանեմ տուն, տեղավորեմ, ստեղ սենց սուրճի հավեսով սեղան եմ գցել, սուրճ ենք խմել, հարևանուհիս եկավ, հետո մի խոսքով չմանրանամ, նստեցինք, սրճեցինք, ասեցինք, խոսացինք, էս բալկոնում նստելն էլ մի բան չի, նստում ես ու մի աչքդ զուտ ճամփին ու այնքան հաճելի ա իրոք, նստում ես, դեմդ երկինքը, մաքուր, պարզ, Այս անգամ մի քիչ արդեն ամպոտած եղանակը ոնց որ թե փոխվում է։ Ալեքսը իր այն փոքր սրտիկով, հավատացեք, մեր տանը չկա այն սովորությունը, որ կամ ես իրանից պահեմ, կամ ասեմ, հա, չի կարելի։ Իր աչքը այնքան լի է, որ ոնց բերել է, այս սրա մի հատը ուղարկեց Վիկային, տվեց Վիկային, ինքը դաժե չբացեց, որ ասի մամա, ուզում եմ բացեմ, ուզում եմ էս անեմ, ուզում եմ էն անեմ, ինքը իրա ապրանքը, հա, մի քիչ կոպիտ ասեմ, ինչ էլ անի, ինքն ա դրա տերը։ Այսքանի միջից այս պահին իրա մոտ ա, եթե չեմ սխալվում, այս բրելոկին նայեք, չեմ հիշում ցույց եմ տվել, թե չէ, ոնց որ թե ցույց չէի տվել, այս ա հավանեց ինքը շատ, ստե նայեք, ու գրված, հետն էլ գրված ա, այնպես չի որ հենց նենց ա, ամեն ինչը շնորհքով, հավեսով, հաճելի։ Առաջի դեպքն ա, որ ինձ ուղարկած նվերը չհագա, որովհետև ուզում եմ վաղն առավոտից բարձր ու սիրուն տրամադրությունով օրս վայելեմ, օրս հաճելի ձևով սկսեմ, նոր շորերով, նոր մտքերով, նոր խոսքերով, նոր սիրուն պայծառ օրով, լույս ու արևով իմ ու իմ տղու շորերը կհագնենք, կտեսնեք ու ուղարկողին կրկին ու կրկին անգամ կասեմ շնորհակալություն։ Իսկ թելերի համար արդեն ասեցի, Նարինս կգտնի ինձ, անձնականով չգտնի էլ ես իրան կգրեմ, բայց այնպես չի որ գրում էլ ենք, շփվում էլ ենք պետքի դեպքում ու կտանք, լավ գործ կլինի, հաճելի ու հետաքրքիր գործ կլինի։ Այս պահի համար այսքանը, ուզում եմ մոնտաժեմ, տեղադրեմ էջում, հետո Զատկի նախապատրաստական վլոգ նկարահանեմ, ոչ թե նկարահանեմ, նկարահանում եմ ընթացքում ա, դա էլ վաղն առավոտից, հա, այսպես ասած, կտեղադրեմ էջում, կլինի այնպես, որ ձեզ ասում եմ, սիրելիներ ջան, առայժմ այսօր է իրազիս, ներքևում էի, խոհանոցն էիր նայում, տան տղամարդ ա խոհանոցին ա նայում։ Դուրդ եկավ, հավանեցիր։ Հա, սպասիրկեն, հա։ Բա խոհանոցը հավանեցիր։ Հա։ Հա, բա պասիլկեն։ Սպասիրկեն, հա։ Հա, всё, կարևոր է դա։ Այս չի, այս ինչ։ Համովակ էր արևս։ Տեսաք, Ալեքսը սենց ուտում ա, իսկ փլավի մեջ ինքը նեղվում ա։ Դրա համար այս անգամվա փլավը մի խոսքով ուրիշ եմ եփել, ընթացքում ա, то есть օրվա մեջ կտեսնեք։ Ձեզ ասում եմ, շատ սիրեք իրար, շատ սեր տվեք իրար, սիրեք ձեր շրջապատող աշխարհը, սիրեք ձեր դիմացի մարդուն, կապ չունի ինքը տարիքով փոքր ա, նոր ծնված ա, տատիկ ա, պապիկ ա, կապ չունի ինքը թանկարժեք շորերով ա, թե սովորական շորերով ա, սիրենք մարդու ներքնաշխարհը։ Ու հենց այս գեղեցիկ ու հաճելի խոսքերով ձեզ ասում եմ առայժմ, կհանդիպենք օրվա վլոգում։ Պակա, պակա։